Երիտասարդները հանում բարենպաստ կլիմայի ծրագրի շրջանակում Տավուշի և Լոռու մարզերում հայտարարված ենթադրամաշնորային մրցույթին Շամլուղի միջնակարգ դպրոցի Շամլուղի կանաչ դպրոց ծրագրային հայտահամարվել է մրցույթի պահանջներին ու չափանիշներին համապատասխանող և արժանացել ֆինանսավորման։ Ծրագիրն արդեն կյանքի է կոչվել, նախ և առաջ դպրոցում դասընթացներ են անցկացվել, որոնց մասնակցել են միջին և ավագ դասարանների աշակերտները։ Մասնակիցները դասընթացների ընթացքում ծանոթացել են կլիմայի փոփոխության հիմնախնդրին, ջերմոցային էֆեկտին ու թե ինչպես է կլիմայի փոփոխությունն ազդում բնության ու մարդու վրա, ուսումնասիրել էներգաարդյունավետություն և էներգախնայողություն թեման, իմացել ինչ է էներգիան, որոնք են էներգիայի հիմնական աղբյուրները, էներգետիկ աուդիտի քայլերին ծանոթանալուց հետո էլ կատարել դպրոցի շենքի էներգետիկ աուդիտի համար տվյալների հավաքում, վերլուծություն և առաջարկությունների հիմնավորում գործնական աշխատանքը, բացահայտել դպրոցում էներգիայի օգտագործման աղբյուրները, ինչպես նաև էներգիայի օգտագործման նվազեցման ներուժը։ Բացի այդ, դրամաշնորային ծրագրով սեփական կարիքների համար վերականգնվող էներգետիկ աղբյուրների օգտագործման նպատակով դպրոցի տանիքին տեղադրվել է 3150 վատ դրվածքային հզորության արևային ֆոտովոլտային համակարգ։ Անցումն արևային էներգիայի թույլ կտա ոչ միայն խնայել էլեկտրաէներգիայի ամենամսյա վճարը, այլև կանխել կանաչ միջավայրին հասցվող վնասը։ Ծրագրի հիմնական բաղադրիչներից մեկն էլ եղել է դասասենյակներում հարմարավետության մակարդակի բարձրացումն ու էներգախնայողության ապահովումը։ Դրա համար դպրոցի 5 դասասենյակների պատուհանները փոխարինվել են էներգաարդյունավետ պատուհաններով։ Իսկ փրփուրն ինչ ամառա։ Կարևոր է նշել, որ կատարված աշխատանքների ողջ ընթացքին ներգրաված են եղել նաև աշակերտները։ Սկզբում մի քանի օր առաջին ապակիները հեռացրեցինք ու արդեն ավելացրեցինք նոր ապակիները, բերեցինք պատուհանակոգերը, դռները, ավելացրեցինք ու ինձ համար հաճելի գործողություն էր, որովհետև համ դպրոցի համար էր, համ էլ որոշչապով ինչ-որ բանի սովորեցի ու հայտակարգ պետական պայմանից։ Ջեռուցում չունենք, վառարանն ենք օգտագործում, կուզեի դա փոխվեր, ջեռուցումն ապահովվեր և այս լուսամուտները հենց դրա մի մասն են կազմում, քանի որ ավելի ցուրտը չի կարողանում ներս գալ։ Առաջ եթե երեխան պետք է գար տասին, գալիս է նստում է ցուրտ դասասենյակում, առաջին 3 ժամվա ընթացքում մինչև դասասենյակի տակ հանում է, համ հիվանդանում են երեխաները, համ լուսավորության բացակայության պատճառով չէին կարողանում նորմալ գրել, արդեն չէին կարողանում կարդալ տեսողության խնդիրներին ունենում, իսկ հիմա այդ խնդիրները կվերանան։ Ծրագրի շրջանակում դասասենյակներում փոխարինվել են նաև շիկացման լամպերը LED լուսատուներով։ Տնորեն Սերինե Սոսինյանն այս բոլորը հատկապես իրենց դպրոցի համար մեծ ձեռքբերում է համարում։ Ինչ այդ մի շարք դասասենյակներում լուսավորությունը իրականացվում էր, ապահովում էր շիկացման լամպերի միջոցով, որոնք բնականաբար չէին ապահովում նոր ստանդարտներով այսօրվա նորմատիվային, սահմանված նորմատիվային ցուցանիշները։ Դրանք փոխարինվեցին ներգախնայող LED լուսատուներով, որոնք բնականաբար և այդ հարցը կարգավորեցին և նվազեցրին էլեկտրաէներգիայի սպառումը, որը բնականաբար մեր նման դպրոցների համար բավականին մեծ օգնություն էր, աջակցություն էր ֆինանսական։ Աշակերտները դպրոցում իրականացրել են նաև իրազեկման միջոցառումներ, որոնք նույնպես կնպաստեն դերահասների և երիտասարդների էներգաարդյունավետ վարքագծի ձևավորմանը։ Ուրեմն այս պաստառները փոքրիկ ունեն ես նպատակը, իրազեկման միջոցառումներ են կատարում դպրոցում, որպեսզի ջուրը խնայվի, այսինքն ծորակը փակենք օգտագործելուց հետո, որպեսզի քաղցրամ ջրի մեր պաշարները կարողանանք ճիշտ կառավարել, որպեսզի ջուրը խնայողաբար օգտագործենք։
Դպրոցի դասասենյակներում ստեղծվել են նաև կանաչ անկյուններ։ Ծրագրի հեղինակ հասարակագիտության ուսուցչուհի Ալմաս Մամաջանյանն ասում է, աշակերտների անմիջականորեն մասնակցությունը գործընթացին թույլ է տվել բացահայտելու պատճառահետևանքային կապերը և ձեռք բերել որոշակի հմտություններ, ինչն էլ կնպաստի շրջակա միջավայրի նկատմամբ պատասխանատու վերաբերմունքի ձևավորմանը։ Շատ կարևոր է, որ յուրաքանչյուր մարդ դպրոցական նստարանից հասկանա բնությունը, նրա ռեսուրսներին խնամքով վերաբերվելու կարևորությունը և թե ինչպես կարող է մարդկությունը նվազեցնել մթնոլորտում ջերմոցային գազերի պարունակությունը։ Ծրագրի երկարաժամկետ նպատակն է, որ դեռահաս աղջիկները, տղաները և համայնքները գործողություններ ձեռնարկեն կլիմայի փոփոխության մեղման, հարմարվողականության, ազդեցության նվազեցման համար, կրթության, վաղազարարման, տեղական կառավարման մարմինների հզորացման, մարդկային և ինստիտուցիոնալ կարողությունների զարգացման միջոցով կայուն զարգացման նպատակներին, ազգային և ազգի զարգացման առաջնահերթություններին համահունչ։ Քանի որ կլիմայի փոփոխության հիմնախնդրի կանխումն ու լուծումը յուրաքանչյուրից վերաբերմունքից է կախված, հետևաբար դեռևս վաղ տարիքից սկսած անհրաժեշտ է սերմանել սեփական սովորություններին հետևողական լինելը։ Այդ նպատակով ծրագրի շրջանակներում դպրոցում էներգաարդյունավետության միջոցառումներ իրականացնելուն զուգահեռ միջին և ավագ դասարանների աշակերտների համար էներգախնայողության և էներգաարդյունավետության վարքագծի ձևավորման ուղղված միջոցառումներ են իրականացվել։ Շամլուխի կանաչ դպրոց նախագիծն իրականացվել է ՅՈՒՆԻՍԵՖ-ի երիտասարդները հանում բարենպաստ կլիմայի ծրագրի շրջանակում, ավստրիական զարգացման գործակալության ֆինանսավորմամբ և Դիլիջանի երիտասարդների համագործակցության կենտրոն հասարակական կազմակերպության հետ համագործակցությամբ։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։